Մուսաների ծառաները Գագիկ Աղաբաբյանի 4-րդ գիրքն է։ Մշակույթի մարդիկ ծառայում են իրենց մուսային, այն տաղանդին, որը նրանց շնորհված է ի վերուստ, եւ ծառայելով մուսային ծառայում են նաեւ մարդկանց ու աշխարհին, նրանց առավել լավը դարձնելու առաքելությանը։ Գրքում հեղինակը ներկայացնում է արվեստի տարբեր ճյուղերի մուսաներին, մշակույթի գործիչներին, նրանց, ովքեր մեր քաղաքի մշակութային կյանքում մեծ գործ ու ավանդ ունեն, ովքեր աշխատանքով ու նվիրումով հետք են թողել մշակութային պատմության մեջ։ Նրանք արվեստի նվիրյալներ են, նկարիչների միության անդամներ, վաստակաշատ գրադարանավարներ ու մանկավարժներ, գրողների միության անդամներ, դերասաններ, քանդակագործներ ու երաժիշտներ։ Նրանց կյանքի ու գործունեության մասին է պատմում գիրքը։ Գրքում տեղ է գտել նաև մշակութային օջախների տարեգրությունը։ Անցած դարի 30-ական թվականները մշակութային հեղափոխության տարիներ էին։ Քաղաքում իրար ետևից բացվում էին թատերական ինքնագործ խմբակներ, հանրակրթական ու մասնագիտական դպրոցներ։ Մշակութային վերափոխումը ծանր ու դժվարին պայմաններում է իրականանում, առանց միջոցների եւ մասնագետների։ Այդուհանդերձ այդ պայմաններում աշխատում էին մարդիկ, ովքեր ամեն ինչ անում էին մշակույթի ստեղծման ու տարածման համար։ Հենց նրանց հիշելու ու մեծարելու համար է ստեղծվել Մուսաների ծառաները գիրքը, խոստովանում է հեղինակը։ Հայտնվել էին դիլետանտներ քաղաքում, այսպես ասած ճակերտավոր մշակույթի գործիչներ, որոնք ընդհանրապես մի քանի տարվա աշխատանքային փորձ ունենալով իրենց էին վերագրում քաղաքում ստեղծված, հիմնված կամ կատարված այս կամ այն մարդու կողմից կատարված աշխատանք ամբողջությամբ իրենց էին վերագրում եւ այս գիրքը նաեւ հնարավորություն տվեց այդ խեղաթյուրված փաստերը մի կողմ շպրտել, ցույց տալ թե ովքեր են, ովքեր կան եւ ովքեր ինչ ունեն արած։ Ուղարկված կեսագրականներում եւս վրիպումներ եղել են։ Գագիկ Աղաբաբյանն էլ փաստաթղթերի ու արխիվների միջոցով պարզել է, որ կան տվյալներ, որոնք չեն համապատասխանում իրականությանը։ Իրական տվյալներն իմի բերելով, տարանջատելով ճիշտն ու սխալը, հեղինակն այն հանձնել է գրքին։ Սա գրքի ստեղծման ճանապարհին հանդիպած խնդիրներից մեկն է։ Բավականին մարդիկ կան, որոնց մի քանի անգամ ասելուց հետո կենսագրականները չէին ներկայացրել եւ գիրքը, քանի որ արդեն լայն հասարակության սեփականությունն է դարձել, նայելուց հետո բավականին շատ են զանգերը, նույնիսկ կան վրթոված զանգեր, ինչու այս անձնավորություն չկար, բայց բացատրում են, որ կարող եք ստուգել, այս մարդուն ասենք դիմել են, չի բերել, ամեն ինչ իր տեղին է։ Եղել են ընկերություններ, որոնց մասին չի խոսվում այս գրքում, որպեսզի Վանաձորյան մշակութային դիմանկարն ավելի ճանաչելի լինի, լույս է տեսնելու նաև Մուսաների ծառաները գրքի երկրորդ ժողովածուն։ Աբելյանի թատրոնը, որ բավականին մեծ ծավալով պետք է ներկայացվեր, չգիտես ինչու, ոչ թե թատրոնի անհատները, այլ հենց ինքը թատրոնի պատմությունը, որտեղ ընդգրկված կլինեն նաև այսօրվա իրենց ղեկավարները, բան, չգիտեմ ինչի, չներկայացրեցին թատրոնի պատմությունը եւ ցավում եմ, որ Աբելյանի թատրոնը դուրս է մնացել այստեղից, ինչպես նաև լրատվամիջոցները, ես նկատի ունեմ հեռուստատեսությունները, հեռուստաընկերությունները, որոնց ստեղծման պատմությունը նաև ըստ մե բավականին հետաքրքիր կլներ, այնպես որ երկրորդ գրքում այն վրիպակները, ասենք, ոչ թե վրիպակ ասեմ, այլ այն բացթողումները, որ եղել են, այսինքն նրանք, ովքեր որ չեն ներկայացել ու չեն ներկայացվել, երկրորդ գրքի մեջ ընդգրկված կլինեն։ Հանրագիտարանային արժեք ունեցող այս գիրքը յուրաքանչյուր վանաձորցու կենսագրությունն է, որը կօգնի նաև վանաձորյան մշակույթն ուսումնասիրող մասնագետներին։ Գիրքն ունի նաև հավելված տեսասկավառակ, որը տարեգրությունն ավելի ամբողջական է դարձնում։ Որպեսզի ավելի լավ ճանաչեն իրենց կողք ապրող մտավորականներին, ստեղծագործողներին, մշակույթի գործիչներին, իմանան նրանց ծանոթ լինեն կենսագրությանը, որովհետև նաև ապագայի համար հենց այդ մարդկանց թողած ժառանգությունն է, որ կարող են օգտագործել նաև նրանք, ովքեր մշակութաբանությունով են զբաղվում կամ մեր քաղաքի ընդհանրապես ուզում են մշակույթին ծանոթ լինել։ Ստեղծագործող անհատի լինելիության գրավականը նրա թողած ժառանգությունն է։ Մուսաների ծառաների ժառանգությունը գնահատելն ու պահպանելը սերունդների պարտքն է։ Անահիտ Կարապետյան, Արտակ Գրուտյան, Մոլորակ։